Երևանի եւ Ստեփանակերտի քաղաքապետները կապի մեջ են Արցախում գազի խնդրի հարցով։ Երևանի ավականու հերթական նիստի մեկնարկին հայտնեց քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Այս պայդրությամբ, որպես այդտիսին աջակցության կարիք չկա, եթե անհրաժեշտություն լինի, իհարկե մենք բոլորս պատրաստակամ ենք մեր հայրենեկիցներին օգնելու, աջակցելու, դա այդ հարցը գտնվում է նաև կառավարության ուշադրության ներքո, ակտիվ զբաղվում են նաև կառավարության մեր գործընկերները։ Օրակարգի առաջին հարցով ավականո անդամներին ներկայացվեց մայրաքաղաքի զարգացման 2021 թվականի ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Հիմնական զեկուցողը նշեց, նախորդ տարի շարունակվել են փողոցների, մայթերի, բակային տարածքների ասֆալտապատման և բարեկարգման աշխատանքները։ Իրականացվել են Երևանի թվով 42 կամուրջների և կամուրջային կառույցների պահպանման, շահագործման և ընթացիկ նորոգման, ինչպես նաև Զովունի Թբիլիսյան խճուղու Կորեայի ձորի հատվածում գտնվող Հրազդան գետի վերայի 5 կամրջի հիմնանորոգման և նորի կառուցման աշխատանքներ։ Հիմնանորոգման և վերանորոգման աշխատանքներ են իրականացվել նաև մանկապարտեզներում, բուժհաստատություններում և դպրոցներում։ Արդիականացվել է մայրաքաղաքի տրանսպորտային ցանցը։ 2021 թվականի ընթացքում ձեռք են բերվել թվով 311 միջին և փոքր տեղատարության նոր ավտոբուսներ, որից գազել մակնիշի նոր փոքր դասի ավտոբուս թվով 100 հատ, ժոնգթոնգ մակնիշի նոր 8.6 մետրանոց միջին դասի ավտոբուս թվով 211 հատ։ Ավականո անդամներ Էրնեստ Ավանեսովն ու Իզաբելա Աբգարյանը դժգոհեցին առավոտյան և երեկոյան ժամերին որոշ նոր ավտոբուսներ գից դուրս չեն գալիս։ Առավոտյան բավականին ուշ-ուշ են գալիս երթուղիները, օրվա ընթացքում կարող են նորմալ աշխատեն, գուցե ավելի արագ մեր քաղաքացիներին մոտենան, բայց կանգ առնելու առավոտյան հատկապես աշխատանքի դասի գնալու ժամերին բավականին ուշացումներ են լինում։ Ես անձամբ և իմ ընտանիքի բոլոր անդամները տրանսպորտից են օգտվում երեկոյան, և կարող եմ անձնական փորձով ասել, որ չկա, ավտոբուսները իրոք պակասել են երեկոյան ժամերին։ Քաղաքապետը հայտնեց, ապրիլի 1-ից եւս 3 նոր երթուղի կավելանա, ինչը որոշ չափով կլուծի խնդիրը, որպես խնդիր նշեց նաև խցանումները։ Խցանումների պատճառով ավտոբուսների միջև ընկած ժամանակահատվածի մեջ խզում է տեղ ունենում։ Հուսով եմ, որ մենք տարվավերջ նաև կառավարության աջակցությամբ 12 մետրանոց ավտոբուսները հնարավորություն կունենանք ձեռք բերել և լինեն Երևանում, որով մենք հոգսը ավելի կթեթևացնենք։ Ավականո անդամները հաստատեցին մայրաքաղաքի 2021 թվականի բյուջեի կատարողականը, քաղաքապետի առաջին տեղակալն էլ թվարկեց 2022-ի ծրագրերը։ Կտեղադրվեն նոր վերելակներ, ձեռք կբերվեն նոր տրոլեյբուսներ, կբարեկարգվեն զբոսայգիներ, կմաքրվի նաև Երևանյան լիճը։ Ավականում մեկ այլ որոշմամբ Երևանի մի շարք շենքերի վրա նշանավոր հայերի անվան հուշատախտակներ կփակցվեն։ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովանես Հովանեսյանի ներկայացած միջնորդությամբ էլ Երևանի Այգեստան թաղամասի անանուն փողոցներն այսուհետ կկրեն անվանի համալսարանականներ Նիկոլ Աղբալյանի, Մանուկ Աբեղյանի, Գրիգոր Չուբարյանի, Թադևոս Ավդալբեկյանի, Սերգեյ Մերգելյանի, Արմեն Թախտաջյանի, Միքայել Չայլախյանի և Գևորգ Ջահուկյանի անունները։ Երևանի ավականու հաջորդ նիստը տեղի կունենա ապրիլի 19-ին։ Նորայդ Շողիկյան, Լուրեր։